Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրողներ ջան, վստահ իմացեք, որ այս կիրակի համայնքապետ չեք ընտրում, ընտրում եք երկրի ճակատագիրը ամեն մեկը ձեր մասով։ Սա սովորական ընտրություն կլիներ սովորական երկրում, որը այսքան խնդիրների մեջ թաղված չէ։ Դուք ձեր ընտրությամբ ասում եք Հայաստանում թուրքական ներկայացվածությանը դեմ եք թե կողմ եք։ Մոռացեք խոսույթը, թե ամեն ինչ որոշված է։ Ոչինչ որոշված չէ։ Որոշողը դուք եք, ինչպես որոշեց Գյումրու ընտրողը, Վանաձորի ընտրողը, Ալավերդու ընտրողը, Գորիսի ընտրողը, Վարդենիսի ընտրողը, Փարաքարի ընտրողը, Գավառի ընտրողը ու ՔՊ-ին պարտության տարած մյուսները։ Հերթով պարտվել է ՔՊ-ն ու հիմա հերթը Էջմիածնինն է։ Կասեք մեկ ա, վերջում զավթելու են։ Այո, Գյումրու համայնքապետին բռնեցին, Վանաձորին բռնեցին, Փարաքարին սպանեցին եւ այլն, բայց շարունակենք գնալ մերժել։ Մի հանձնվեք, պայքարեք ձեր քվեի համար։ Սա վերջին համայնքային ընտրությունն է մեծ ազգային ժողովի ընտրություններին ընդառաջ, որի ժամանակ էլի պետք է տեր կանգնեք ձեր ձայներին։ Հայաստանը ՔՊ-ից ազատագրելու ճանապարհը սա է։